կարաս քշես։ Դսի մոռացել եմ, թե ինձ աթ։ Նստա, փորձի։ Դե թող։ Գնա, տորմոզը ռեսկի չտաս։ Փոսի։ Ոայ հակառակը։ Թող, թող։ Գնա, կամաց, ռեսկի տորմոզ չտաս։ Դե հա, որոշում դնես վախը։ Աշոտ, զգուշ դու ավտոտակ։ Աստա գնա, գամ էլ տորմոզ կտենա, ո՞նց ես դարը։ Չեմ կարա։ Տորմոզները չես կարելա տաս։ Ո՞նց չեմ կարա։ Եթե սկա։ Տորմոզ կարելու ես դա։ Աշոտ, հիմա մի խանգարի գնա։ Դե, շնա այս աղջիկը, առաս տորմոզ քշում։